Գրեթե ամեն օր նոր խանութներ, բուտիկներ, օրեցօր ավելի գրավիչ տեսք ստացող արտաքին գովազդներով։ Ստեփանակերտյան իրականությունը եվրոպական գույներով զարդարված։ Գործում են նաև բրենդային խանութներ, նույնիսկ այնպիսիք, որոնք սկզբունքայինորեն բոյկոտ են հայտարարում թուրքական ապրանքներին։ Տեղական արտադրանքով բրենդային խանութներ եւս կան, ճիշտ է, դրանց թիվը խիստ սահմանափակ է եւ հիմնականում որոշակի ապրանքատեսակ են վաճառում։ Եվ եթե որակով չեն զիջում իրենց արտասահմանյան գործընկերներին, ապա շրջանառությամբ հաստատ։ Բայց ինչ արած, սպառողին ճանաչելի դառնալու եւ նրա աչքին հաճոյանալու համար իրենք էլ ստիպված են գունագեղ արտաքին գովազդներով ներկայանալ անցորդներին։ Արտաքին գովազդների դիմաց վճարները համայնքային եկամուտներում որոշակի մաս են կազմում։ Ընդ որում, սահմանված վճարները պետք է մուծեն ինչպես ներմուծված ապրանքներ վաճառողները, այնպես էլ տեղական ապրանքներ արտադրող վաճառողները։ Տեղական արտադրողները արտոնություն են ակնկալում։ Օրենքի մեջ մենք գտել ենք 13-րդ կետը, որը տալիս է համայնքի ղեկավարին իրավունք օգտագործել արտոնություններ։ Ու մենք որոշել ենք խնդրանքով, նամակի տեսքով դիմել քաղաքապետարանին, համայնքին, այսինքն որ իրանք տեղական արտադրողներին ազատեն այդ турքից։ Խնդրանք նամակի նախաձեռնողները մի խումբ տեղական արտադրողներ են, ովքեր իրենց խնդրագիրը ուղղել են վերջերս ստեղծված Արցախի փոքր եւ միջին ձեռնարկությունների զարգացման ասոցիացիայի անունից։ Հենց նման ձեռնարկների անհրաժեշտությամբ է հիմնավորվում նոր միության ծնունդը։ Գտնում ենք, որ այդ փոքր միջին ձեռնարկատերերը խնդիրներ ունեն, բայց չունեն տեղ, որտեղ կարան իրանք դիմեն։ Խնդիրներից մեկն էլ տեղական արտադրողների գործունեության մասին ընդհանուր տեղեկագրի բացակայությունն է, որն անիրազեկվածության պատճառ է հանդիսանում ինչպես տեղացիների, այնպես էլ հյուրերի համար։ Դեպքերն են եղել, եւ զբոսաշրջիկները փորձել են այս կամ այն տեղական արտադրանքի մասին ինֆորմացիա ստանալ, բայց բավականին դժվար է իրենց համար քաղաքում գտնել այդ տեղերը, դրա համար միանգամից մեր խորհրդատուները թե քարտեզների միջոցով, թե ուղեկցելու միջոցով փորձել են գտնել միասին գտնել այն արտադրանքը։ Մենք հիմա աշխատում ենք դրա վրա, որ ստեղծենք մի հատ տեղեկատու, որտեղ կլինեն ներգրավված լրիվ մեր արտադրողները։ Կփորձեն նաև ակտիվ մասնակցել Արցախում փոքր եւ միջին ձեռնարկություններին վերաբերող բարեփոխումներին, հանդես կգան օրենսդրական առաջարկներով։ Պետություն մասնավոր հատված համագործակցության խորացումը կազմակերպության նպատակներից է։ Նպատակ եղել է հանդիսանալ կամուրջ գործարարի եւ պետական մարմինների միջև։ Ասոցիացիայի նախագահը մեր երկրում գործող Արցախբերի պահածոների գործարանի ղեկավարը համոզված է, որ տեղական արտադրողներին արտաքին գովազդի տեղադրման հարցում արտոնությունների տրամադրումը պետություն մասնավոր հատված կամրջի ամրապնդման կարևոր քայլերից մեկը կդառնա։ Չէ՞ որ այդ турքից ազատումը խթան կհանդիսանա տեղական արտադրանքների բազմալեզու գովազդների տարածման, դրանով նաև զբոսաշրջիկին ավելի մատչելի դառնալու համար։ Արցախի արտադրանքը կունենա ավելի լայն ճանաչում։ Եթե խոսում եք տեղական արտադրանքի գովազդի, թե հանրահռչակման մասին, ապա իհարկե դա մեծ կարևորություն պետք է ունենա նաև զբոսաշրջիկների համար հասկանալու, որ տաղավարում կամ որ խանութում ինչ տիպի արտադրանք է վաճառվում եւ հնարավորության դեպքում ձեռք բերելու այն արտադրանքը, որը հետաքրքրում է։ Այդ турքից ազատումը տեղական արտադրողին ոչ թե գումարները խնայելու, այլ գումարները ներդնելու, արտադրությունը ծավալելու հնարավորություն կտա, վստահեցնում է 6-ամյա Արցախբերիի ղեկավարը։ Կկարողանա նաև գոնե որակի առումով տեղական արտադրանքի մրցունակությունը ապահովել։ Վարկանիշը բարձր պահելը մշտապես օրակարգում է, որովհետև դրանից է նաև ածանցվում Արցախի վարկանիշը։ Արցախի բրենդը դա մաքուր առանց որևէ խառնուրդների, այսպես կոչված էկո արտադրանքն է եւ հենց դա է զբոսաշրջիկներին գրավում։ Գաղտնիք չէ դրսի հայտնի ֆիրմաներն ու տեղական փոքր եւ միջին ձեռնարկությունները թե արտադրական եւ թե ֆինանսական հնարավորությունների առումով հավասար պայմաններում չեն։ Մինչդեռ բոլորի համար հաջողության հասնելու հիմնական տակտիկական զենքը նույնն է։ Գովազդը համարվում է առևտրի շարժիչը։ Արտաքին գովազդի դիմաց տուր գանձվում է նաև շրջաններում, սակայն սահմանված գումարների չափը անհամեմատելի է մայրաքաղաքի հետ։ Ստեփանակերտում ֆիրմային խանութի տերը զրուցել է տարբեր համայնքների ներկայացուցիչների հետ, ծանոթացել է պայմաններին եւ Հենց հասկացա, որ շրջաններում շատ մեծ турքեր իրանք չեն ուզում։ Հույսը վերջինն է մեռնում, իսկ հմուտ գործարարի հույսն անմահ է։ Ստեղծողը միշտ ստեղծում է։ Խնդիրն այս դեպքում ստեղծածի հանրահռչակումն է, ապավեն արտադրանքի որակը, ակնկալիքը, խրախուսումը։ Նամակը մենք գրել ենք մի ամիս առաջ, մինչև հիմա պատասխան չենք ստացել, բայց մենք տեսնելով մեր քաղաքապետարանի մեծ աշխատանքը մեր քաղաքի շենացման գործում,
Մենք համոզված ենք, որ այդ նամակը դրական պատասխան կստանա ու մենք կսկսենք քաղաքապետարանի հետ միասին համագործակցենք այդ հարցում։ Մի կողմից գովազդը մնում է գովազդ, մյուս կողմից տեղական արտադրանք գովազդողը նաև երկիրն է ներկայացնում, երկիրն է գովազդում։ Որտեղով է անցնում այդ գրեթե աննկատ սահմանը եւ արդյոք տեղական արտադրողին պետք է արտաքին գովազդի համար չվճարելու արտոնություն տալ, որոշելու իրավասությունը քաղաքային իշխանություններինն է։